Գյումրիում ստեղծված անօդաչու թռչող սարքերը հասել են Փարիզ միջազգային ցուցահանդեսում ներկայացված հայկական արտադրանքը հետաքրքրել է նաև Գերմանիայի և Հնդկաստանի ներկայացուցիչներին։ Թվացյալ խառը աշխարհագրության մեջ Գյումրու միտ ուսումնական կենտրոնի բացահայտվող պոտենցիալն է։ Գերմանացի ինժեներներին շատ դուր է եկել ու իրանք պատրաստվում են գնել։ Հիմա այդ արտահանման process-ն են կանում ու հետագայում շատ մեծ համագործակցություն է հնարավոր որ կատարվի։ Ոնց որ Գյումրիում արտադրված սարքը եվրոպական առաջատար են տեխնոլոգիական ընկերություններին հետաքրքիր է, էլի։ Գյումրիում մշակված անօդաչուն դեռ վերջնական արտադրանքի փուլում չէ, սակայն արդեն առանձնանում է իր տեխնիկական հնարավորություններով, տեղավորվում է պայուսակում, բայց թռչում տասնյակ կիլոմետրեր։ Ինքը մի երկու առավելություն ունի, ոնց որ բոլորին դա է դուր գալիս, այսինքն կարող է թևերը ծալել ու շատ կոմպակտ պայուսակի մեջ տեղավորվել ու նաև հնարավորություն ունի ուղղայաց թռիչք կատարելու, հա, այս տեսքով ինքը ձեռքից թռնելու է առանց կատապուլտի, առանց ինչ որ մեխանիզմների, առանց թռիչքու ու հետո օդի մեջ արդեն պտտվում դառնում է հորիզոնական։ Սա կենտրոնի առաջին փորձը չէ միջազգային հարթակներում, թիմը տարբեր ցուցահանդեսների ընթացքում ներկայացրել է շուրջ 7-ից 8 արտադրանքներ, բայց տեխնոլոգիական արտադրությունից զատ կենտրոնի հիմնական ուղղություններից մեկը կրթությունն է։ Միտում մոտավորապես 30 երեխա է ստացիոնար սովորում, ճամբարին մասնակցում են ընդհանուր թիվը 120 հոգի են, եթե չեմ սխալվում, մոտավորապես 18 թիմ է մասնակցում։ Կրթական ծրագրի կարևոր ուղղություններից է նաև օդագնացության ճամբարը։ Միտը արդեն 3-րդ տարին է մարզերի երեխաներին հնարավորություն է տալիս մի քանի օր շարունակ սովորել, փորձարկել ու սեփական ձեռքերով ստեղծել անօդաչու սարքեր։ Առաջի 2 տարին իրանց կրթակարգով ինչ նախատեսած է, իրենք հետները տանում են, անկախ նրանից դա հասցրել են պատրաստել, հարցրել են թռցնել, բայց 3-րդ տարից սկսած իրանք տանում են այստեղից ավելի լուրջ սարքեր, որոնք կարող են, չգիտեմ, 30-60 կիլոմետր թռիչք իրականացնել ու այդ սարքերը, եթե այստեղ հասցնում են պատրաստել, թռցնել, հետները տանում են։ Ճամբարի ամենակարևոր արդյունքը թերևս այն է, որ այստեղ ձեռք բերած գիտելիքը երեխաներն իրենց հետ տանում են նաև համայնքներ, ինչպես օրինակ Վայոց ձորի Խաչիկ գյուղից Սաթենիկ Ոսկանյանի դեպքում է, ով արդեն 3-րդ անգամ է ճամբարին մասնակից։ Սա Cessna տիպային մոդել է, այն կազմված է ընդհանուր թևերից և մարմնից։ Մենք ունենք այստեղ տարբեր հատվածներ, որոնք կարգավորվում են մեր ունեցած վահանակի շնորհիվ և մենք միանում ենք այս սարքերին և կարողանում ենք կառավարվել մենք կանգնած տեղից, որպեսզի այն թռչի։ 3 տարի գալիս եմ ճամբարներին, առաջին տարի մենք պատրաստել ենք Su-27 տիպային մոդելը, որն էլ սիրով վարում ենք մեր գյուղում և տարածում ենք համայնքներում։ Իսկ Արտաշատի Դվին գյուղից Միքայել Կարապետյանն այս անգամ իր թիմով աշխատել է ոչ թե պարզապես թռչող մոդելի, այլ գործնական նշանակություն ունեցող սարքի վրա։ Պատրաստում եմ ինքնաթիռ, որը կարող է տանել 2 կիլոգրամանոց բեռ օգտակար և պետք է թռչի 30 կիլոմետր։ Դե այս տիպային մոդելը ավելի շատ կարող է առաքման ծառայել, որովհետև ինքը իրան խոցելը ավելի հեշտ կլինի, քան ռազմականի մեջ։ 16-ամյա Դավիթ Սարգսյանի համար էլ օդագնացությունը վաղուց արդեն պարզապես հետաքրքրություն չէ։ Նա առաջին անգամ է մասնակցում ճամբարին, բայց արդեն գիտի ինչ մոդել է ցանկանում պատրաստել։ Ես փոքրուց ի վեր միշտ ցանկություն եմ ունեցել պատրաստել Su-57 մոդելը, որը միշտ իմ սրտում է եղել, միշտ ուզեցել եմ պատրաստել իր փոքր տեսակը, որ կարողանամ թռցնեմ։ Հիմա աշխատում ենք այս մոդելի վրա, հենց ճամբարը ավարտեմ, վերադառնամ տուն, սկսեմ երևի աշխատել իմ փոքր ժամանակվանից երազած մոդելի վրա պատրաստեմ և թռցնեմ։ Գյումրիում ձևավորված այս կրթական միջավայրը տարիների ընթացքում փորձում է տեխնոլոգիական գիտելիքը կենտրոնից հասցնել մարզեր, երեխաներին ոչ միայն պատրաստի սարք ցույց տալով, այլև հնարավորություն տալով այն սեփական ձեռքերով ստեղծել։ Աստղիկ Խաչատրյան, Խանով Անիսյան, այսօր։